Ողջույն, ես Իոնան եմ, եթերում ապրել առողջն է։ Նոյեմբերը թոքի քաղցկեղի իրազեկման ամիսն է, եւ այսօր իմ հյուրն է Հայաստանի Հանրապետության առողջապահության նախարարության Վիկտոր Ֆաներջանի անվան ռուսկաբանության ազգային կենտրոնի թորակալ վիրաբուժության բաժանմունքի թորակալ վիրաբուժ Տարոն Ղարիբյանը։ Բարև ձեզ, շնորհակալ եմ հրավեր ընդունելու համար, այսօր խոսելու ենք թոքի քաղցկեղի մասին։ Կպատմեք, ինչ հիվանդություն է եւ առհասարակ ինչից է առաջանում։ Բարև ձեզ, շնորհակալ հրավիրելու համար։ Խոսելու ենք թոքի քաղցկեղի մասին, քանի որ այս ամիսը հայտարարված է թոքի քաղցկեղի իրազեկման ամիս, եւ Ֆաներջանի անվան ռուսկաբանության ազգային կենտրոնում այդ արդիվ պլանավորվել են որոշակի միջոցառումներ, որոնց մասին կցանկանայի տեղեկացնել։ Այն մարդկանց մոտ, երբ որ հնչում է քաղցկեղ բառը, միանգամից առաջանում է շատ մեծ վախ։ Կպատմեք, արդյոք այսօր 21-րդ դարում այդ հիվանդությունը բուժման ենթակա է, ինչ չափով է ենթակա և ինչպես պետք է հասկանալ, որ պետք է անհամպաղ դիմել բժշկի։ Թոքի քաղցկեղի լավ բուժման արդյունքներ ստանալու համար շատ կարևոր է վաղ դիագնոստիկան, այսինքն շուտ ախտորոշելը, քանի որ շուտ ախտորոշման ժամանակ մենք կարող ենք կատարել ավելի լայն սպեկտրի պրոցեդուրաներ պացիենտի հետ, որը թույլ է տալիս հասնել այն նպատակին, որին որ մենք ձգտում ենք։ Ընդհանրապես բոլոր քաղցկեղների դեպքում վաղ ախտորոշումը բերում է լավ ելքերի։ Ախտորոշումը կախված չի միայն բժշկի որևիցե գանգատ ունենալու դիմելու դեպքում, քանի որ քաղցկեղը կարող է ախտանիշներ չունենալ։ Այդ հարցում շատ կարևոր է առանց որևիցե գանգատների պարբերաբար տարին գոնե մեկ անգամ կատարել մինիմալ հետազոտություններ, որոնք թույլ կտան վաղփուլերում ախտորոշել նման խնդիրները։ Ինչով է ակտուալ թոքի քաղցկեղի թոքի խնդիրները, քանի որ աշխարհում առաջատար տեղն է գրավում եւ ընդհանուր հիվանդությունների եւ օնկոլոգիական խնդիրների դեպքում, որ պատկերացնեք, Հայաստանում մահացելությամբ առաջի տեղն է զբաղեցնում, բավականին տարածված է, եւ ցավոք սրտի ոչ բոլոր ախտորոշված պացիենտներին մենք արդեն կարող ենք առաջարկել այն բուժումները, որոնք նրան բավականին օգուտ կտային, օրինակ վիրահատական բուժումները։ Որոնք են հիմնական պատճառները թոքի քաղցկեղի առաջացման։ Առաջին հերթին դա ծխելն է, ծխախոտի ծուխն է, ինչը ապացուցված է, ինչը մենք գիտենք, որ տղամարդկանց մոտ անգամներով ավելի հաճախ է հանդիպում, քանի որ հիմնականում Հայաստանի պայմաններում ծխողները տղամարդիկ են, համապատասխան կանանց հետ, եւ չծխող եւ ծխող տղամարդկանց միջև բավականին մեծ տարբերություն է, տոկոսային տարբերություն թոքի քաղցկեղների դեպքում, ինչը նաեւ վերաբերվում է նաեւ հետ ախտորոշման փուլում, արդեն երբ որ ստացվում է բուժումներ, արդյունքների վրա նույնպես անդրադառնում է ծխող պացիենտի եւ այն մարդու, որ կարողացել է հաղթահարել դա եւ չի ծխում։ Իսկ սննդակարգը կապ ունի թոքի քաղցկեղի առաջացման։ Սննդակարգը կապ ունի հիմնականում արեստամոքսային տրակտի ուռուսկների առաջացման համար։ Խմիչները կարող են անդրադառնալ, քանի որ ալկոհոլը։ Հա, ալկոհոլը իհարկե, դա ինչ որ մի մաս ալկոհոլային գոլոշիների դուրս է գալի օրգանիզմից թոքերով, ինչ որ չափով կարող է ազդել։ Այ ամբողջ աշխարհում համարվում է նոյեմբեր ամիսը թոքի քաղցկեղի մասին իրազեկման ամիս։ Ֆաներջան, ինստիտուտը ինչ միջոցառումներ է կազմակերպել այս ամիս։ Միջոցառումներից կազմակերպել է կրծքավանդակի կատե հետազոտություն ցածր դոզաներով, ճառագայթի մասին է խոսքը։ Ինչ որ կան կրիտերիաներ, որոնց պետք է համապատասխանեն պացիենտները, այսինքն ծխող լինեն 55 տարեկանից բարձր, այն գործոնները, որոնք որ ավելի շատ հնարավոր է հայտնաբերվի որևիցե խնդիր թոքի։ Կատարում են անվճար ՀՇ հետազոտություններ, կրծքավանդակի նեղ մասնագետների խորհրդատվություններ ամեն շաբաթ օրը։ Կպատմեք թոքի քաղցկեղի ախտորոշման մեթոդների եւ բուժման ընթացքի մասին։ Իհարկե, թոքի քաղցկեղի ախտորոշումը սկսվում է բժշկին դիմելուց։
որևիցե հետազոտությունից, որը կապված է կրծքավանդակի օրգանների հետ։ Ամենամաչելին, նկատի ունեմ ավելի հեշտ կատարվող անվնասը, դա սովորական կրծքավանդակի ռենտգենոգրաֆիան է, կամ ֆլյուրոգրաֆիան, որոնք որ թույլ են տալիս նախնական որից է ախտորոշում անել, պաթոլոգիա տեսնել թոքի վրա։ Երբ որ կա կասկած թոքերի խնդրի, արդեն կամ գանգատներ են, կամ ուղղակի ընթացիկ որից է հետազոտություն, նույն ինքը ռենտգենոգրաֆիան, կրծքավանդակի, մենք տեսնում ենք խնդիր, արդեն կատարվում է ավելի հստակ հետազոտություններ, դա կլինի կրծքավանդակի կամպտրային տոմոգրաֆիա, կարիք եղած դեպքում բրոնխոսկոպիա, հետագայում ուռուցքի կասկածի դեպքում, եթե կարիք կա բիոպսիաների, կատարվում են բոլոր տեսակի բիոպսիաները, որոնք որ հասանելի են այս պահին սկսած բրոնխոսկոպիայից, տրանսթորակալ բիոպսիաներից։ Այդ ամենը մեզ պետք է իմանալու համար, թե քաղցկեղի, նախ հաստատելու համար քաղցկեղը, երկրորդ հերթին իմանալ ինչ տարատեսակ քաղցկեղ է, քանի որ ամեն տեսակին տարբեր բուժումներ են հասնում։ Ամենալավ երկով դեպքերը լինում են, երբ որ ցածր ստադիայի պացիենտներ են հայտնաբերվում, ախտորոշվում, ինչ ա դա նշանակում, այսինքն հնարավոր ա վիրահատվել, ազատվել դրանից, գահված արդեն հետ վիրահատական հետազոտություններից, արդեն կորոշվի հետագա բուժման կարիք ունի, թե ուղղակի կմնա հսկողության տակ պացիենտը։ Ավտորոշման հետ կապված գոյություն ունեն փուլավորումներ, քաղցկեղի փուլից գահված որոշվում է նրա բուժման տակտիկան։ Օրինակ, պացիենտը ստանում է որևիցե բուժում, թե գնում վիրահատության դրանից հետո, թե բարձր ստադիաների դեպքում միայն ստանում է դեղորայքային կամ ճառագայթային կամ զուգակցված բուժումներ։ Այսինքն թոքի քաղցկեղից ազատվելու, պայքարելու թոքի քաղցկեղի դեմ մեթոդները մեկը չի, դա համալիր է, մասնագետներն էլ են տարբեր, օրինակ վիրաբուժը վիրահատություններով զբաղվում, դեղորայքային բուժումներով զբաղվում են ուռուցքաբանները, քիմիոթերապևտները, ճառագայթով ճառագայթային մասնագետները, ու այդ ամեն ինչը մի համալիր է աշխատում, դա փոխկապակցված է իրար հետ, չի կարող որևիցե բժիշկ ինքնուրույն որոշում կայացնի եւ մի ինչ-որ ուղղությամբ բուժումներ կազմակերպի պացիենտին, կախված է փուլից։ Այն նշեցիք, որ տարբեր եղանակներ կան բուժման, արդյոք կա համընդհանուր հարկածություններ, որոնք որ պետք է պահպանեն բուժառուները արդեն վերականգնվելուց հետո եւ վերականգնողական շրջանի ընթացքում։ Իհարկե, եթե խոսքը գնում է թոքի քաղցկեղի մասին, միան առհասարակ քաղցկեղի դեպքում ծխելը պետք է արդեն մոռանալ դրա մասին, կանոնավորել ապրելակերպը, ճիշտ ծնվել, պասիվ չլինել, այսինքն սպորտով զբաղել, որովհետև դա էլ նպաստում է օրգանիզմի առողջացմանը, իմունիտետի կայունացմանը, որը եւ բերում է արդեն ավելի լավ արդյունքների։ Ինչ խորհուրդ կտաք մեր հեռուստադիտողներին, ինչպես ապրեն, որպեսզի մաքսիմալ հեռու մնան այդ չհարաբաստիր հիվանդությունից։ Խորհուրդ եմ տալիս չծխել առաջի հերթին, տարին գոնե մեկ անգամ անցնել հետազոտություններ, տարական հետազոտություններ, նամանավանդ եթե ունենք ռիսկի գործոններ, ծխել բարձր տարիք։ Շնորհակալ եմ հետաքրքիր զրույցի համար։ Հետևեք բժիշկների խորհուրդներին, մենք խոսում ենք ձեր առողջության մասին, կհանդիպենք։